Ողջույն Գյումրի։ Այսօր մենք հավաքվել ենք այս դոմում եւ պետք է սիրով ազդարարենք Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիայի դպրոցական ֆիլհարմոնիա ծրագրի մեկնարկը եւ վերաբացումը պետք է նշենք։ Եվ այս ծրագիրը այն եզակի ծրագրերից է, որը հազարավոր դպրոցականների տարիների ընթացքում հնարավորություն է ընձեռնել բացել դուրը դեպի մեծ արվեստը, դեպի համաշխարհային եւ ազգային մշակույթը։ Այնպես որ Գյումրին, որը տվել է ժամանակի ընթացքում տասնյակ անուններ, հայտնի արվեստագետների անուններ, հնարավորություն ունի եւ պարտադիր հենց նույն ճանապարհով պետք է գնա եւ վստահ եմ, որ այս դահլիճը, որը իր մեջ հյուրընկալելու է հազարավոր երիտասարդների եւ երեխաների, հենց այդ երեխաների հաջորդ օրը վաղը դառնալու են անվանի մարդիկ, ում անուններով մենք բոլորս հպարտանալու ենք։ Եվ այժմ ես մեկ անգամ շնորհակալություն եւ սիրով ցանկանում եմ բեմ հրավիրել Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիայի տնօրեն Գագիկ Մանասյանին։ Բարևարգել եմ գյումրեցիներ։ Դպրոցականի ֆիլհարմոնիայի միջոցառումները մենք համարում ենք դաս գիտ համերգ։ Այսինքն դաս համերգի մեթոդաբանությամբ եւ համեր դասի մեթոդաբանությամբ։ Եթե դպրոցականները իրենց դասարաններում, իրենց աշակերտական նստարանի ունկդրեն այն, ինչ մենք մատուցում ենք դալիճից, հավատացնում են դրան։ Նրանք այնպես չեն ընկալի, ինչպես դալիճում, երբ այստեղ օգտագործում են լույսեր, բեմ, բարագույթ, կատարողներ, անվանի արտիստներ, կենթանի շփում, եւ սա մեթոդ է, որպեսզի աշակերտը անկալի արմատավորի իր մեջ այդ մատուցվող թեմը։ Այս իմաստով նույնպես այդ ծրագիրը անփոխարինելի օժանդակություն, օգնություն է դպրոցականներին։ Ես նույնպես ողջունում եմ եւ շնորհավորում այս բացառիկ կարևոր մշակութային սկիզբը եւ համոզմունք ունենք, քանի որ մենք միշտ ենք մասնակցում դպրոցականի ֆիլհարմոնիայի օրերին, շատ կարևոր եմ համարում խմբերկային երաժշտության փոխանցումը մեր դպրոցականներին։ Մենք շատ խնդիր ունենք կոմիտասյան երաժշտությունը մեզանում դարձնել սեփականություն։ Քանի որ բավականին երկար խոսք է, մենք հիմա պիտի երգենք ձեզ համար, որից հետո կշարունակեմ ես իմ որոշ ծանոթություններ այս ասպարեզի մասին եւ մեր կատարվելիք երկերի մասին։ Thank you.
Ayrıca her şartlarla ekranı bir daha alışan, ilk şartlı zevkisi var tabii.